Այն ինչ որ կա, հա, խաղաղություն չի, խաղաղության մասին չի, որքան էլ որ Արայիկ Հարությունյանները կամ Արսուն Հովհաննիսյանները հայտարարեն, որ մենք դիմադրում ենք կայսրություններին եւ որևէ մեկը մեզնից առաջ այսքան մոտ չի եղել խաղաղությանը, կամ Արայիկ Հարությունյանը ոնց էլ չէ գրել, որ որևէ իշխանություն մեզնից առաջ խիզախություն չէր ունեցել այսքան մոտենալ խաղաղությանը, եւ մենք ենք առաջին անգամ, բլա բլա բլա, այդ հայտնի կենացը, չէ, աննախադեպների իշխանությունն է, իրանք են մոլորակին վրա առաջինը, ուրիշ չի եղել։ Եւ որքան էլ այս բաներով թունավորեն մարդկանց, խաբեն մարդկանց, մոլորեցնեն մարդկանց, այնուամենայնիվ մենք ամեն օր, ամեն քայլով հեռանում ենք քաղաքականություն, հեռանում ենք խաղաղությունից, մեր ոտքերի տակ տեղադրում ենք ականներ եւ այդ ականները, որքան էլ որ զարդարված լինեն առաջադիմական, եվրոպական, պացիֆիստական ձևակերպումներով, զարդարանքներով, միևնույն է, դրանք պայթելու են մեր ոտերի տակ ու մեզ հաշմանդամ են դարձնելու։